Շնորհակալ եմ պարոն Արշակյան, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, թույլ տվեք նախ համառոտ ներկայացնել խաղաղ նպատակներով տիեզերական տարածության հետազոտման և օգտագործման ոլորտում համագործակցության մասին անկախ պետությունների համագործակցության կոնվենցիայի պատմությունը և դրա վավերացման նշանակությունը Հայաստանի Հանրապետության համար։ Խաղաղ նպատակներով տիեզերական տարածության հետազոտման և օգտագործման ոլորտում անկախ պետությունների համագործակցության մասնակից պետությունների համատեղ գործունեության իրականացման մասին համաձայնագիրը ստորագրվել է 2018 թվականի սեպտեմբերի 28-ին Հայաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Ռուսաստանի, Տաջիկստանի և Ուզբեկստանի կողմից։ Կոնվենցիայի նպատակն է խաղաղ նպատակներով տիեզերական տարածության հետազոտման և օգտագործման տիեզերական տեխնիկայի և տեխնոլոգիաների զարգացման և կիրառման ոլորտում բազմակողմ համագործակցության հիմնումը, ինչպես նաև այդ նպատակներով պատշաճ կազմակերպական իրավական հիմքի ստեղծումը։ Կոնվենցիան սահմանում է համագործակցության հետևյալ շրջանակները. Հենքային և կիրառական տիեզերական հետազոտություններ, ներառյալ աստրոֆիզիկական հետազոտությունները, մոլորակներ և աստերոիդ գիսաստղային վտանգի ուսումնասիրությունը, երկրի հեռավար զոնդավորումը տիեզերքից, կոորդինատային ժամանակային և նավիգացիոն ապահովում, տիեզերական աղբի օգտահանման և վերահսկման խնդրի լուծում, աստերոիդ գիսաստղային սպառնալիքի կանխարգելում, տիեզերական գործունեություն իրականացնելիս շրջակա միջավայրի էկոլոգիական անվտանգության և պաշտպանության ապահովում, տիեզերական տեխնիկա և տիեզերական ենթակառուցվածքի հետ կապված գիտատեխնիկական, փորձարարական, փորձարատեխնոլոգիական և այլ աշխատանքներ, օդանավարվող տիեզերական թռիչքներ, համապատասխան ծառայությունների տրամադրում և օգտագործում, տիեզերական ոլորտի համար կադրերի նախապատրաստում և վերապատրաստում, տիեզերական գործունեության ոլորտում կողմերի ազգային նորմատիվ իրավական և տեխնիկական փաստաթղթերի ներդաշնակեցում։ Տվյալ կոնվենցիայի շրջանակներում հնարավորություն կընձեռվի համագործակցել արբանյակային նավիգացիոն համակարգերի դրանց հետ կապված տեխնոլոգիաների և ծառայությունների ոլորտներում։ Այն հնարավորություն կտա նաև տիեզերական գործունեության արդյունքներն օգտագործել սոցիալ-տնտեսական զարգացման տարբեր ոլորտներում, պաշտպանել տիեզերական միջավայրը, կանխարգելել և հսկել տիեզերական աղբի կուտակումը, իրականացնել բնական պաշարների հետազոտություններ, ինչպես նաև արտակարգ իրավիճակների և բնական աղետների վերահսկում իրականացնել։ Խաղ նպատակներով տիեզերական տարածության հետազոտման և օգտագործման ոլորտում համագործակցության մասին անկախ պետությունների համագործակցության կոնվենցիայի կատարման համար պատասխանատու Մարմին է հանդիսանում բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, կոնվենցիայի վավերացման նպատակահարմարությունը բխում է կառավարության 2021 թվականի նոյեմբերի 18-ի թիվ 1902L որոշմամբ հաստատված թիվ 1 հավելվածի ՀՀ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության 34-րդ կետի կատարման անհրաժեշտությունից, որը մեծապես կնպաստի միջազգային համագործակցության ընդլայմանը տիեզերական ոլորտում։ Հարկ է նշել, որ ՀՀ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության նպատակներից մեկն է ԱՊՀ-ում Հայաստանի հեղինակության բարձրացնելը, այդ թվում ոլորտային հանձնաժողովներում, խորհրդներում և աշխատանքային խմբերում լիիրավ անդամ դառնալու միջոցով։ Ներկայումս Հայաստանի Հանրապետությունը դիտորդի կարգավիճակ ունի խաղաղ նպատակներով տիեզերական տարածության հետազոտման և օգտագործման ոլորտում ԱՊՀ ճյուղային համագործակցության մարմին հանդիսացող տիեզերքի հարցերով միջպետական խորհրդում, որը ստեղծվել է 1991 թվականի դեկտեմբերի 30-ին և տվյալ ոլորտը համակարգող հիմնական մարմինն է ԱՊՀ-ում։ Լիիրավ անդամակցության համար, այսինքն ձայնի իրավունք ունենալու, ներդրում ու առաջարկություններ ներկայացնելու, ինչպես նաև մյուս 5 երկրների հետ առավել սերտ համագործակցության հնարավորությամբ համատեղ նախագծերի և ծրագրի իրականացմանը հավակնելու համար, Հայաստանի Հանրապետության կառավարությունը պետք է վավերացնի համաձայնագիրը և դրա մասին գրավոր ծանուցի ավանդապահին։ Հարկ եմ համարում նշել նաև, որ կոնվենցիան վավերացվում է վերապահումով, համաձայն որի Հայաստանի Հանրապետությունը իրեն իրավունք է վերապահում առանձին որոշում կայացնել խաղ նպատակներով տիեզերական տարածության հետազոտման և օգտագործման ոլորտում համագործակցության մասին անկախ
պետությունների համագործակցության կոնվենցիայի դրույթների տարածման վերաբերյալ այն պետությունների նկատմամբ, որոնք միացել են կամ կմիանան սույն կոնվենցիային 2018 թվականի սեպտեմբերի 28-ից հետո։ Կոնվենցիան ուժի մեջ է մտել 2019 թվականից Բելարուսում, Ռուսաստանում և Ուզբեկստանում, հաշվի առնելով վերոնշյալը, խնդրում եմ ձեր հավանության արժանացնել։ Շնորհակալություն։